Ivorcum to vorna azerin, yekizna yegele ka uklini. Mongolu Arab, yeptaci kshum, pakhvelna lernein vayragu horda, yerpek chi tsnkel yekizna snakshun, rope ankam chmoranak da. Yurakanjur tizna sogi aynkan arhavik u tsave tesel, neng davelit pints pirts vosokhi, inch avetases vor mes chi hasel. Mer ashkhara lob khajern en parkel. Որ երկիրը պաշտել են հանց սրբություն, տակիկը բյուր հազարով է եկել, ոգին մեր չի կրել պատություն։ Հետո իսկական բանակ ունեցանք, հրաբունին մեր սպարապետն էր արի, ազատամարտի կրվում ամրացանք, ձուլելով հաղթանակը դարի։ Գնդակից վախեցողը մեռնում է երկու անգամ, այսպես են ասել մեր նախնիները բարի, յուրաքանչյուր մարդուն սա էր մեզ պատգամ, իսկ դա էր հենց ոսոխի սարսափա վայրի։ Նոր բանակ մենք այսօր ունենք գոյամարտում հաղթանակած, նոր հաղթանակ պիտի տոնենք դուշմանի դեմ ծումկի եկած։ Իր որջում թող թուրքը դողա, նորից զարկենք, էլի, ծուրը թավերջ թող շոգ շողա, բանակ հայոց անպարտելի։